Դատապարտություն կամ արդարություն։ Աստվածաշունչը ասում է, որ քո խոսքով կարդարանաս կամ քո խոսքով դու կդատապարտվես։ Սիրելիներս, երբեք մի սպասեք, որ ինչ որ մեկը պիտի գա եւ ձեր կյանքի վրա լավ բաներ պիտի խոսի։ Դուք ինքներդ ձեր կյանքերի վրա լավ բաներ խոսեցեք, որովհետեւ ձեր բերանից դուրս եկած խոսքը շատ կարեւոր է ձեր կյանքի համար։ Դուք ձեր մտքին տվեք լավ խոսքեր, լավ հրահանգներ տվեք ձեր մտքին։ Ասա, որ ես առողջ եմ, ասա, որ ես օրհնված եմ, ասա, որ ոչ թե ես անեծքի տակ եմ ու պիտի մեռնեմ, ասա, որ իմ կյանքի մեջ քանդված է ամեն անեծքը Հիսուսի անունով, ես արդարացված եմ Քրիստոսի անունով, ես դատապարտված չեմ, ընդհակառակ Աստված ինձ արդարացրել է եւ ազատել է ամեն դատապարտությունից։ Սիրելիներս, ձեր խոսքերը շատ կարեւոր են։ Ինչքան էլ դժվար ճանապարհով դու անցնես, երբեք ու երբեք ինքդ քեզ չանիծես, ինքդ քեզ չդատապարտես, լավ բաներ խոսեցեք ձեր կյանքերի մեջ, որովհետեւ դրանք դառնում են իրականություն։ Այսօր ինչ որ կխոսես, վաղը դա կդառնա իրականություն, վաղը դա կվերադառնա քեզ։ Լավ բաներ խոսիր քո կյանքի վրա, լավ հռչակումներ արա եւ կտեսնես փոփոխություն քո կյանքի մեջ։ Տերը օրհնի քեզ։ Արդարացիր այն խոսքերով, որ դուրս կգա քո շուրթերից։ Եղիր օրհնված Հիսուսի անունով։ Ամեն։